Հայ ազգային վարժարանների դպրոցական ծրագրերում հայոց պատմության առընթեր անցկացվում են դասեր, նվիրված Քյուրքի պահանջատիրությանն ու հայ դատին։ Ֆերայան և Մարի Կաբայան դպրոցի աշակերտները հայ դատի հեռուստամարաթոնի նախորդեին, իրենց մասնակցությունն են բերում դրամահավաքի աշխատանքներին։ Դպրոցի տնօրինությունը համարում է, որ սա ազգանվեր դաստիարակության պարտադիր մասն է։ Շատ կարևոր է, որ մենք հայ դատին մաս կազմենք, որ մենք պաշտպանենք մեր իրավունքները և մենք ասենք ամբողջ աշխարհին, որ ցեղասպանությունը եղած է և մեր իրավունքները ետ կուզենք թուրքեր են և կուզենք մենք պաշտպանել մեր Գյանքը եւ գուզենք ասել, որ մենք հալ իրավունքներ ունենք։ Թուրքերը քրաված են եւ իրենք չեն ցկերոտ, որ օտարները քիտնան, որ իրենք տարած են մեր հողերը։ Թրամ կհավաքենք, որ Հայաստան ղրգենք եւ բզիկներուն օգնենք։ Վերահյան եւ Մարի Քաբայան դպրոցի տնօրինությունը դրամահավաք է կազմակերպել շապիկների եւ նախաճաշի վաճառքով։ Դպրոցականները իրենց ներդերմամբ դառնում են հայ դատի գործնական մասնակիցը։ Մենք ուզում ենք միացյալ Հայաստան, ամբողջ հայերը ուզում ենք իրար հետ աշխատենք, որ օգնենք մեր Հայաստանին, որ ունենանք մեկ երկիր։ Ես եմ հայ դատը։ Հայ դատի համար ենք անում եւ մեր հայությունը օգնենք, որ ANC-ն ավելի զորանա։ Ես եմ հայ դատը։ Ես եմ հայ դատը։ It means I am the Armenian cause. It means that They're going to help fix and bring back Armenia. Ես եմ հայ դատը, ինչպես են գալում 5-րդ դասարանի աշակերտը, գրելով այս շապիկը։ Երբ թուրքերը մեր հողերը արին, մենք պետք է պայքարենք, որ եթե մեր հողերը առնենք, ես կհավատամ, որ եթե մենք մեր իրավունքները կպահանջենք, պետք է վստահենք հայ դատին։ Իսկ եթե կհավատանք հայ դատին, պետք է օգնենք անոր քորձով եւ թրամով։ Ես կգարձեմ, որ հերիք է, որ թուրքը մերժեց ցեղասպանությունը։ Հայ դատի ջամփով մենք պիտի պայքարենք, մինչեւ որ հասնենք մեր իրավունքներուն, այսինքն մեր մարդկային իրավունքներուն։ Այսօր է կազմավորվում մեր ապակա սերունդը իր պահանջատեր կեցվածքով։ Ես եմ հայ դատը։ Անիտա Թեվոսյան, Վարդան Իսմայելյան, Նորա Դեմրջյան, Հորիզոն հեռուստաընկերություն։